Կարող ենք սկսել։ Բարի օր, հարգելի ժողովուրդ, այսօրվանից մենք սկսում ենք մեր Երևանից պլանավորված ակցիան գլխավոր դատախազության շենքի դիմաց։ Ակցիան ինքնանպատակ չի, ակցիան նվիրված է այն փաստին, որ եւ պայմանավորված է նրանով, որ մեր երկրի գլխավոր դատախազը, դատախազի պաշտոնը զբաղեցնող անձը բացարձակապես իր տեղում չի գտնվում, որի վերաբերյալ մենք ունենք բազմաթիվ բողոքներ, եւ այսօրվանից այս ակցիան սկսելու են ցանկացած քաղաքացի, ով տուժել է գլխավոր դատախազի ապօրինի գործողություններից, դատախազության պատվերներից, որոնք տարիներ շարունակ եղել են, կոռուպցիոն ռիսկերից, կամ ով նույնիսկ ինքը չի դժուժել, սակայն ունի որևէ տեղեկություն, որի եղելությունը անհամապատ եղելի է գլխավոր դատախազի պաշտոն զբաղեցնող անձի հետ, կարող է սրանից հետո ամեն աշխատանքայինով 12:00-ից գալ գլխավոր դատախազության շենքի մոտ, ժորնալիստները եւ միկրոֆոնները կան, կա եւ ուղիղ եթերում իր խնդիրները բարձրաձայնի։ Ինչով է պայմանավորված կոնկրետ մեր այս նախաձեռնությունը։ Մեր նախաձեռնությունը պայմանավորվածանալով սա ոչ 3-ը, ոչ 3 չառաջորդվա խնդիրը։ Դեռ 2 ամիս առաջ սեպտեմբերի 25-ին մենք նախաձեռնություն ունեցանք, որի անունը պահանջում են գլխավոր դատախազի հրաժարականը, սակայն կարծում եմ, որ հրաժարականը շատ քիչ է, որ մենք պահանջում ենք գլխավոր դատախազի պաշտոն զբաղեցնող Արտուր Դավթյանը, որը նախկին հանցավոր ռեժիմի ամենա արկառուն գործիքներից եւ պատվեր կատարողներից մեկն է եղել, հետ հեղափոխական Հայաստանում ինքը իրավունք չունի զբաղացնելու այդ պաշտոնը։ Մենք դրա համար չենք հեղափոխություն արել, մենք դրա համար չենք մեր կյանքն ու ազատությունը դրել, որպեսզի հեղափոխությունից հետո եւ հեղափոխության ընթացքում քրեական գործեր հարուցվեն այն անձանց վերաբերյալ, ովքեր եղել են այդ հեղափոխության մասնիկները, ամբողջ ժողովրդի մասնիկները, Դավիթ Սանասարյան, Դավիթ Պետրոսյան, ինչի՞ չէ ին վերաբերյալ իր սարքած քրեական գործը եւ այլ քրեական գործեր։ Եվ այսօր մեզ համար շատ կարեւոր է հիմնական հարցերը, որ այսօր գլխավոր դատախազը մնացել է իր տեղում միայն մի պայմանով, կարծում ենք, որ մարտի 1-ի դատավարությանը վերջինս մասնակցում է։ Ես ուզում եմ դիմել նաեւ վարչապետին, որ մարտի 1-ի դատավարությանը կարող է մասնակցել մեր ժողովրդի ցանկացած զավակ, որտեղ դա մեր բոլորի ցավն է եղել, ու ոչ թե ինչ-որ գլխավոր դատախազի։ Բայց մեկը չի հարցնում գլխավոր դատախազից այն 2 տարին, 16 թվականի հոկտեմբերից, երբ որ ինքը եղել է դատախազին, չի 2 տարի, ու 2-ից ավել տարի, ի՞նչ է արել գլխավոր դատախազը մարտի 1-ի գործով։ Թե սա ընդամենը նոր իշխանություններին հիմա էլ ծառայելու եւ համաձայնություն ձեռք բերելու արդյունքում, որ հիմա էլ ձեզ կծառայեմ, գիտեք, 2 տիրոջ ծառա չի լինում։ Ինքը եղել է Սերժ Սարգսյանի ծառան, ինքը եղել է Ռոբերտ Քոչարյանի ծառան, նա իր ամբողջ կյանքը որպես դատախազ զբաղված է եղել մարդու իրավունքների ճնշումով։ Եվ գիտեք, սա պոպուլիզմ չի ու լոկ խոսքեր չեն։ Եթե համաձայն չի, կարծում եմ այս մայթին բավականին տեղ կա, եթե ինքը ժողովրդական դատախազը թող ինձ հիմա իջնի այստեղ կանգնի եւ կարողանա դիմակայել եւ բանավիճել, բոլոր հարցերին պատասխան կտամ։ Բայց նա այդքան արիություն չունի, ընդամենը մեկ բան կարող եմ ասել, 2 ամիս առաջ սեպտեմբերի 25-ին հենց այս նույն տեղը վերջինիս հետ ես հանդիպում եմ ունեցել, եւ նա նույնիսկ ոչ պրոֆեսիոնալ, ոչ իր սեռին հատուկ տղամարդկային որևէ դրսևորում չեղավ, որովհետեւ երբ որ ինքը ստահոտ հայտարարություն արեց իր իսկ առանձնասենյակում, եւ ես իրան խնդրեցի, ասի, որպեսզի ապացույցներ ցույց տա, նա ինձնից 2-3 օր ժամանակ խնդրեց, անցել է 2 ամիս եւ վերջինս չունի այդքան տղամարդություն նույնիսկ ներողություն խնդրելու եւ ասելու, որ ինքը սուտ է։ Եթե այսօր այս դատախազը փորձում է մեր որթեգրած քաղաքականությունը սեփականաշնորհել, քրեական հեղինակությունների դեմ պայքարը, դա իդեպ եղել է մեր կազմակերպության նախաձեռնությունը դեռ 2018 թվականի հունիսին, երբ ոչ նոր իշխանություններից, ոչ որևէ մեկը նման նախաձեռնություն չուներ, եւ ես կարող եմ այդ փաստը ապացուցել, որտեվ կա ինտերվյու, որով բավականին քրեական հեղինակություններ թիրախավորեցին ինձ, եւ դրանից հետո դա շարունակվել է։ Եվ եթե հիմա ինքը փորձում է առերևույթ պայքար տանել քրեական հեղինակությունների դեմ, իրեն անհաճո մարդկանց անվանելով քրեական հեղինակություն եւ պիտակավորելով, ապա ասեմ, որ քրեական հեղինակությունը ա եղել Սերժ Սարգսյանը, որը աեροպորտում դիմավորում էր Շաքրում Ալադոյին, որ տանում էր Մարիոտ,
որ այդ ժամանակ սա դատախազ էր, այս սա այդ ժամանակ դատախազ էր, բա այն ժամանակ գիտելիքները, թե ընկալման շեմը չէր հերիքում, որ իմանալ, որ ասենք շաքրում քրեական հեղինակությունը կամ օրենքով գող իր նախագահանը գնումա դիմավորելու։ Բա ինքը այսօր ասում է, ես պատվերներ ու հրանգներ չէի ստանում, բա այդ ժամանակ ով էր իրան հրանգել, կարողա այլ գողեր գերեզմանից էին հրահանգը տվել, որ չգնա։ Գիտեք ինչ, եւ այսօր ինքը այն պիղծ քաղաքականությունն ա վարում, ով իրա դուրը չի գալիս, ասում այս մարդը քրեական հեղինակություն ա, այս մարդը սա ա, ուրեմն գիտեք ինձ համար սա անհասկանալի ա, որպեսի շատ ավելի կոնկրետանանք, նույնիսկ ինքը այն կարգի ցինիկ վարք ա դրսևորում, կհիշեք օրեր առաջ, երբ որ իրա սանիկ հորոմ Շիրակի մարզից բերած ինչ որ դատախազ օգնական ուներ, անգրագետ, որ 4 նախադասության մեջ 17 սխալ էր արել, մրցույթիկին ինքը այսօր դատախազ է նշանակում, այսինքն ինքը այնքան կա, որ որոշել է հարկատուների փողերը ոնց օգտագործի, իր կիսագրագետ ազգուտակին բերի դատախազ կարգի, հա, այդ դատախազի աշխատավարձը մենք ենք տալի, ինքը հարցրել է հանրությունից այդ կիսագրագետին ոնց է դատախազ ինքը սարքում։ Եվ սա գիտեք ինչ, սա իրա ցինիկության գագաթնակետն ա, ու ինքը հանկարծ թող չմտածի, որ ստեղ 4 հոգի են, Նիկոլ Փաշինյանն էլ 2 հոգով սկսեց, թող չհասցնի նրան, սա քրեական պատասխանատվության ա ենթարկվելու, ու սա դեռ սկիզբն ա, ու թող չգնա ազգային ժողովում, այն սրբի վինոկը դնի գլխին ու ասի, որ իրա տունը ասենք ընդ 43 միլիոն ա, այս ո՞ւմ ա խաբում սա, սա ո՞վ ա, որ սա մեզ գա խաբի։ Եվ չզարմանաք ժողովուրդ ջան, որ մոտ ապագայում այս դատախազը գնա միանա այն թիմին, այն որ փախցրեց տեղից, ու գնա Ռաստովի դատախազ հանգարց, մեսիմ մեկ էլ տեսար էլի, այ երբ որ կփորձի չզարմանաք, այդ որ օպերատիվ հետախուզական միջոցառումները լավ անում են, բա որ սա Մոսկվա գնաց, այդ օպերատիվ հետախուզական միջոցառումներ անողները մեռել էին, հա, մեռել էին, բայց մա տենային ընդ ուղումը հանդիպե, ինչ պայմանավորվածություններ ա ձեռք բերել սա, որտեղից ա ֆինանսավորվում, այսօր խոսքը իրականում շատ լուրջ ա դրված, եւ մենք չենք կարող ոչ մեկս մոռանալ, որ սա ա եղել հացբերողի մահվան պատճառը, եթե մենք ազգովի այսօր դավաճանենք մի մարդու, որ ընդամենը ըստ հին հայկական ավանդույթի, որ մարդու տուն մտնում ես դիմացդ, հաց են դնում, նույնիսկ եթե թշնամի լինես, սկզբից կերակրում են, չէ՞, տենց ա մեր ավանդույթը եղել, մենք այլ ազգի չենք, մենք ալբանացի չենք իրանց ասած, այսինքն մենք հաց ենք սկզբից դնում դիմացը նույնիսկ թշնամու, հետո նոր հասկանում ենք, թե մարդը ինչու, հաց բերող ինչ էր արել, հաց էր տարել, որ սրան նմանը իր ձեռագիրը չփոխի, գրի որ հաց բերողը կարող էր նորից հանցագործուն արել, հաց բերողը երբեք էլ հանցագործուն արել, այդ նույն ձեռագիրը սրան այսօր էլ ա շարունակվում, հիմա ես եմ ասում, սրան օր առաջ պետք ա քրեական պատասխանատվության ենթարկել և մեկուսացնել հանրությունից, որ սա նորից այլ հանցագործություն չկատարի, որտեղ իր ամեն օրը մեր հաշվին, մեր տված գումարներով ինքը հանցագործություն անում մեր ժողովրդի դեմ։ Եվ նորից եմ ուզում հիշեցնեմ, սրա վերջի այդ կարկառուն արած, երբ որ ինչ-որ մեկին իր բարեկամներից անգրագետ տանումա, որը հայերենի չտիրապետում, միգուցե ալբաներենի ա տիրապետել, ես չգիտեմ որ լեզվին ա տիրապետել, որ դատախազա կարգում, սա առաջին օրն էր, և շատ-շատ ասելիքներ ունենք, և անժամկետ ա լինելու մեր ակցիաները, և կարծում եմ այն ժողովրդով, որ կառավարության շենքի դեմ նա պահանջում դատախազի հրաժարականը, պետք ա հասկանա, որ դատախազի հրաժարականը պետք ա պահանջել էստեղ, և պետք ա բոլորս իրար հետ միասնական հաղորդումներ տանք սրա արած հանցագործությունների վերաբերյալ, ինքը ու իր բրիգադը, իր բանդան, ինքը Վահակ Հարությունյանը, ԱԱԾ-ի իրանց ընկերները, ՀԿՑ-ի Վահրամ Շահինյանն ու իր այդ ամբողջ Աղվան Հովսեփյանը, սրանք մի բրիգադա են, սրանք բանդա են, ու եթե մենք այսօր սկսենք իրանց հետ թավշել, վաղը իրանք մեր Շուշա թղթով են քերելու, սա իրավունք չունի, ինքը և իր բրիգադը, սրանք են թույլ տվել Վերնատուն և այլն և այլն այդ մնացած թափթփուկները, այդ իրանց դաբրով, այ նրանք են, սրանք են քրեական հեղինակությունների, իրական քրեական հեղինակությունների գլխին կանգնած, թող չջղայնացնի, որ հատարհատ անուններով և իրան տված գումարներով չասեմ, թե ով որտեղ, նորից եմ հիշացնում իրան, միգուցե ժողովրդը լավ չհասկանա ինչ եմ ասում, բայց այդ վերևը նստած է իր այդ անձնական առանձնասենյակում լիֆտով, գիտի Բուլկի Արամի երկրից հեռանալու և Պրոսպեկտի Սիգար բարում
կատարվածը, թե ով ինչ տվեց ու իրան ինչքան հասավ։ Էլի եմ ասում, սա շանտաժ չի, ամեն օր գալու ենք այստեղ, սա բարձրաձայնելու ենք եւ ես ժողովրդին կոչ եմ անում միանալ մեր պայքարին։ Մենք այս իշխանությունների կողք կնենք, բայց մենակ վարչապետը, մենակ ինքը չի կարողանալու այս աղբը մաքրել։ Մենք բոլորս իրար պետք է միանանք եւ այս պայքարը ես վստահ եմ ձնագնդիկի էֆեկտ ստանալու եւ մենք շուտով անցնելու ենք նույնիսկ պիկետների, չենք թողնելու, որպեսզի նա մտնի իր գործի տեղը, որտեղ նա մեր երկրի թիվ առաջին հանցագործն է։ Եթե ինքը ասելիք ունի ու համաձայն չի, դե թող գայզից պատիվ արժանապատվություն պահանջի, կամ հետս մտնի բանավեճ, իր հանցագործ լինելը, ամեն ինչով կոռումպացված հանցագործ լինելը ես կապացուցեմ։ Ինքը կարծում եմ օր շուտ պետք է գնա Ռաստովի դատախազ, այսքանը։ Այստեղ են նաև եկել այլ քաղաքացիներ։ Ուրեմն դարձ։ Ես ասեմ, մեկ տարիներով պայքարում ենք, բայց ոչ մի արդյունքի չենք հասնում։ Մեր գործը միջազգային գործ է, որը գլխավոր դատախազը շատ լավ համատորեն ծածկում է, ամենուր եք մերժում է տալիս։ Այնպիսի մի գործ է, որ Հայաստանի պետական բանդայով, միջազգային բանդայով պետական համագործակցում են արդ երկրի, մասնավորապես Ֆրանսիայի հետ։ Ասեմ, մի փոքր կմախքը բացատրեմ ինչ ինչոց է։ Ես ծնվել եմ Ադրբեջանում, Միգեչաու քաղաքում, 68 թվականին եկել ենք այստեղ Երևան, 72 թվականին անունս փոխվում է, եղել եմ այնտեղ Բաղիրյան Նուբար Հասրատի, անունս փոխվում է, դառնում եմ Բաղիրյան Թամելա և 73 թվականին ինձ սպորտ է գրում և դառնում Արտումանյան Թամելա։ Ուրեմն մենք չգիտեինք, որ Քոչարյանի ժամանակ, ինչ եմ ասում Քոչարյան, որովհետև գլխավոր խորհրդատուն եղել է Ֆրանսիայից Ռենե Լևոնյանը, արխիվը, որոնք ընկել է արդեն Հայաստանի արխիվ, մեր Ադրբեջանի փաստաթղթերը, Քոչարյանը իր կլանով վաճառել է, միջազգային փողեր են հյուրացրել, լափել են միջազգային գումարներ։ Այո, ժողովուրդ ջան, լավ իմացեք, ես ինքս արմատներով Արցախից եմ, հերոսի թորնուհի եմ, քարին տակ լսած կլինեք, որ ոնց է Շուշին հաղթանակ տարել և քարին տակին տվել հերոսի կոչում, Օհանի թորնին եմ, բայց սա այս իրավիճակը, որ մենք ընկել ենք Ղարաբաղյան կլանն արել, և մենք չենք էլ լռելու միջև վերցնա։ Այս դատախազից ինչ եք պահանջում։ Այս դատախազը, երբ որ արդեն տալիս եմ հատուկ քննչականը, չի վերցնում փաստաթղթերը, հաղորդում չի վերցնում, ազգային անվտանգությունը չի վերցնում, քննչական կոմիտեն, թե դա մեր գործը չի, պարտադրված գալիս եմ Մալազիայում, հաղորդում եմ տալիս, որին փաստաթղթերը կեղծված է, վաճառված է, ուրիշն է բանանում, միջազգային փողեր եմ լափում, և դրա հիման վրա ամենակարևորը դստերս հաշվարդում են դարձել Ֆրանսիայում, Լիոնում։ Ես ասեցի, որ Քոչարյանի խորհրդատուն Լիոնից է, և նա է հովանավոր այդ եկեղեցին, և դստերս դարձնում են անվասալյակին, ինչպես Ռենե Լևոնյանի կինն է, որ չի կարողանում քայլել, նրանք այս ձևով գումարներ են լափում։ Դա այդպես, այստեղ իմ փաստաթղթերը կեղծում է Արփինե Հովանեսյանի մայրը, նախկին նախարար Արփինե Հովանեսյանի մայրը, կեղծում է իմ բոլոր փաստաթղթերը, կեղծող անգամ այդ բանդա ներկու ժուելան դպրոց։ Եվ երբ դիմում եմ այդ բանին, հաղորդում եմ տալիս Մալաճայի ոստիկանություն, հետաքննիչից մերժում եմ ստանում, թե դա իմ երևակայության արդյունքն է, ես չեմ գիտակցում, դրա համար դատու դատաստան չի ասում։ Անգամ այս անգրագետները փաստաթղթերը չեն տեսնում, որ կեղծված է, ինչի համար է կեղծել։ Եթե մենք եկել ենք այդտեղ, սովետական միություն է լինում, մեկ երկիր, բայց նա կեղծել է, դրա համար հետո տալիս եմ դատախազություն, Արթուր Դավթյանը մեզ մերժում է տալիս, տալիս եմ դատարաններ, նորից մերժում։ Ժողովուրդ ջան, ով ուզում է ինձ դատապարտի, ով ուզում է ինչ անի, այո ժողովուրդ, ուղարկել եմ Ադրբեջանի թղթերը, ուղարկել եմ և Ադրբեջանով պարզել եմ, նա կոմիսիա է կազմում, գնում Ֆրանսիա, տեսնում են իմ փաստաթղթերով ուրիշներն են ապրում, հետո այստեղից կանչում են մարդու իրավունքի պաշտպանին Թաթոյանին, Թաթոյանը գնում է Ֆրանսիա և այնտեղից ինձ խնդրում է, այո Թաթոյանը խնդրում է, տիկին Թամելա, ձեր փաստաթղթերը ուղարկեք, ասում եմ չէ, ես Հայաստանի հետ այլևս գործ չունեմ, նա ինձ այնպիսի ցավ է պատճառել, դստերս հաշվանդամ դարձել հենց այդ փաստաթղթերի հիման վրա։ Ես հետո Թաթոյանը, որ գալիս է, նորից են քանդիպում, ինձ հարց է տալի, դուք ոնց հասկացաք, ամբողջ ազգային արխիվը քանդել եք, դատարկություն է, ազգային արխիվի պետը Վարակյանը ինձ ասում է, տիկին Թամելա, ես էսպես եմ ընդունել դատարկ, ես ինչ ասեմ, մարդը ճիշտ ասում, թալանել են, հետո էլ հարցնում են Քոչարյանը ինչպես հարստացավ, ժողովուրդ միջազգային փողեր է լափել, հասկանում եք, ամբողջ աշխարհին է խաբել, և այս գործը Արթուր Դավթյանի գլխավորությամբ ծածկում են, մենք չենք ներելու, ամեն օր էլ ես մասնակցելու եմ Մարինա
Մարինա Պողոսյանի կողքին եմ լինելու, այդ ակցիային միանում եմ, Արթուր Դավթյան, դու ամենացավալին դեռ երբ մենք եկել ենք Ֆրանսիայից, ետ ենք վերադարձել 15 թվականին, իմ տղային, միամիտ սակավամիտ տղային, որի խնամակալ է, ես եմ անգործունակ, տանում են, Կոնվերս բանկով գործարք են անում, մի քանի օրա, որ իմացել եմ, Կոնվերս բանկը Քոչարյանի միակ բանկն է, որ միջազգային փողերը լափում է, հասկանում եք, սա ինչ գործարք են անում, մի վարկյան, այդ Կոնվերս բանկով ես անգամ լրի մեխանիզմը բացատրեմ, թե ոնց է, հաշվի համարում մեջտեղ է երկու թվերը մի թիվը պակաս են գրում, քաղվածքը սուտ քաղվածք արդեն, Արթուր Դավթյան, մտածել ես չեմ հասկանալու, ովքեր են, այնտեղից Ֆրանսիայից դաժե եկել են Գարեգինի հոգևորականները, որ այդ գործն անում են, հիմա էլ այդ փողերը լափում են, Արթուր Դավթյան, ես նորից մերժում եք այդ տվել, անգործունակ այդ գործարք են արել, դուք նորից մերժում եք տալիս, հասկանում եք դուք ինչ հանցը, դուք միջազգային հանցագործ եք, ես ասում եմ, մինչևեր գնալու եմ, սպանեք, բայց ես չեմ լռելու, իմացաք։ Խնդրում եմ նկարեք սամբոտիկից քրեական հաղորդագրություն է, որ իմ տղային արևանգել է կենտրոնում, ազգանունը Թորոսյան, Թատոսյան են գրում, գլխավոր դադախազը Արթուր Դավթյանը, այս պայմանագիրը նաև Կոնվերս բանկ կատարողներն են, արևանգողները, գլխավոր դադախազ Աղվան Հոսեփյան, Արթուր Դավթյան, Հարությունյան դադախազ, Ավակյան, դա ձեր խմբով են արել, խմբակային Արթուր Դավթյան, դուք մասնակից եք սրան, Երվան Թորոսյանի վրա, որը խուլու համրա սակավամիտ թերի զարգացած զենքով, Եսայի քահանանը արևանգել, Գարեգին կաթողիկոսը, Կճոյանը, Վաչոն և Կարապետ Վարդապետը, իրենց կլանը, բացել են բանկի հաշիվ, ժողովուրդ ջան, հլը մի հացապահի, այս երկու հաշվի համարները մոտիկից ցույց տվեք, երկու հաշվի համարներ, Կոնվերս բանկ և ամեն ամիս 8000-ից 10000 եվրո ֆրանսիական թոշակներն է թալանում ուտում Արթուր Դավթյանը, Արթուր Դավթյանը, լավ իմացի, կոկորտիտ եմ թողալու, պետք է գլխատեր, ժողովուրդ, Արթուր Դավթյան, երբ որ արդեն Սերժ Սարգսյան 17 թվականին մենք թքում ենք այս երկրը, դուրս են գալիս, ասում ենք, այլ մենք այս երկիրը ետ չենք վերադառնալու, գնում ենք բոժի կարգավիճակում, ամբողջ Եվրոպան էլ եմ լինում և ամբողջ Սենգեն էլ, երբ որ լինում է հեղափոխություն, ետ ենք վերադառնում, ուրախացած, որ փոփոխություն է եղել, դիմում եմ Օսիպյանին, ուղարկում է կազմակերպած հանցագործություն Այվազյանին, կազմակերպած հանցագործություն ուղարկում Այվազյանին, Այվազյանը մերժում է տալիս, ասում եմ տվեք իմ 6 ժամյա գրվածները, ես 6 ժամ ես ու ամուսինս տարբեր սենյակներում գրել ենք, տալիս այնպիսի մի արձանագրություն, որ առաջի անգամ եմ տեսնում, ժողովուրդ, գիտեք ոնց են կեղծում, սևով գրում են, մակագրությունը պատկանահանում են, Այվազյանը ինձ ասում է, նա ասում, որ ես մենակ որոշումներ չեմ ներկայացնում, գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հետ եմ անում, իսկ այդտեղից էլ Դավթյանի մոտից 5 գործերն ա ուղարկել, 5 գործեր, իտի այդ 5 գործերու փաթաթղթերի կեղծումը, որը ես Ադրբեջանով եմ պարզել, Արթուր Դավթյան, ասում եմ կոկորտիտ ա մնալու, դու քո բանդայով ես իմ դստերը հաշմատամ սարքել,